Ծրագրի գործընկերն է Կարաս ազգային սնունդի ցանցը։ Բարի երեկո, դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը AMJ-ի հեռուստականի եթերում։ Ես Արթուր Սահակյան եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսից։ Այսօր մենք դարձյալ խոսելու ենք Հայաստանի ներքաղաքական իրադարձությունների մասին եւ իմ հյուրը Սասնա Ծռեր խմբավորման անդամ Պավլիկ Մանուկյանն է, ով հիմա ուղիղ կապի մեջ է Հայաստանից։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, եւ շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Բարի լույս, մեղոտ քանով բարի լույս է։ Այո։ Մեղոտ բարի օր։ Շնորհակալություն, բարի քամա սիրո պատրաստ եմ։ Պարոն Մանուկյան, նախ կուզեի իմանալ, արդեն բավականին ժամանակ է դուք Բերդից, բանտից դուրս գալուց հետո որոշել եք ինչով եք զբաղվելու։ Բանտից դուրս գալուց հետո առողջականի համար ահագի դուրս գալուց հետո ճիշտ ասած, բայց քանի որ երկրի վիճակն է իմ առողջականին հավասար է։ Առաջնահերթությունը տալիս ենք մեր երկրի առողջությանը, որից հետո որ կզբաղենք սեփական առողջությունը։ Որ հասական վիճակ է գնալով, թե արտաքին նկատի ունեմ սահմանամերձ գոտիներում, իսկ Հայաստանն ամբողջությամբ գրեթե սահմանամերձը։ Այո։ Գյուղի վիճակը շատ մտահոգիչ վերինաստիճան։ Մորգի տպավորություն է տոնոցով դիահերձար անդենք։ Եվ դեր քաղաքական նորմեր շատ անհասկանալ մի վիճակ զբաղված ենք առաջընթրանում, որից հետո վստահ եմ, որ կարողանանք է շտկելու թե անցնել այլ հարցի։ Շատ լավ, հիմա հերթով ներքաղաքականից սկսենք ձեր ասած ոլորտները։ Առաջիկայում սպասվում են ընտրություններ դեկտեմբերի 9-ին։ Ինչ որ կերպ դուք մասնակցելու եք, ասել եք, որ չեք անդամագրվելու որևիցե կուսակցության, այդ թվում նաև Սասնա Ծռեր կուսակցությանը, բայց կան նաև դաշինքներ, միգուցե այդ ձևով կարող ենք, հնարավոր է, որ ձեզ տեսնենք որևիցե ցուցակներից որևիցե մեկում կամ աջակիցների շարքերում։ Արթուր ջան, ես այս խորհրդարանում այս կարգով անելիք չունեմ։ Պետք է ասեմ հետևյալ պարզ պատճառներով, եթե ողջ աշխարհի հայությունը չի մասնակցում իր ազգային ժողովի ձևավորմանը, դարձյալ մենք խախտում ենք ողջ հայությանը։ Այս ընտրական օրենսգրքը տալիս է իրավունք միայն 4 տարի Հայաստանում բնակվող, այսինքն բնակիչների, որոնք դրսում են ընտրելու և ընտրվելու իրավունք չունեն։ Այսինքն այդ ցեղասպանությունը, որ Սերժի օրոք եւ մյուս իշխանավորների օրոք կատարվել էր, կարծես այս գալիք խորհրդարանը վավերացնում է դա։ Այսինքն մենք Սյուրքին եւ այստեղից բռնագաղթված 100,000-ավոր մարդկանց դարձնում ենք ձայնազուրկ։ Ելնելով դրանից, ես հիմա չեմ տեսնում մասնակցել եւ վավերացնել, չգիտեմ, մանավանդ նաեւ մի լուրջ խնդիր էլ կա, ես Ստեփանակերտի բնակիչ եմ, իմ գրանցումը Ստեփանակերտի է, որովհետև այ երբ Նախիջևանը գազատագրեց, այն ժամանակ ես կնեմ արդեն Նախիջևանի բնակիչ։ Եվ Արցախը ես տեսնում եմ Հայաստանի կազմում որպես մաս, դրանից ելնելով, այսինքն նաև խոչընդոտ կա այս առումը։ Այո։ Մյուս ամենահիմնական բանը առումը, գործառույթը, որ ես նկատի ունեմ, այսինքն վրա գլուխ շատ մեծ արագությամբ անհասկանալի մթնոլորտում խորհրդարան ձևավորելը, ես տեսնում եմ, որ այս խորհրդարանը շատ կարճ կյանք է ունենալու եւ շատ չի բավարարելու ժողովրդի պահանջներին եւ ներկա քաղաքական եւ գալիք քաղաքական իրավիճակներին չի համապատասխանում։ Այո, այսինքն կարճ կյանք է ունենալու, որովհետև այն լինելու է ոչ լեգիտիմ, թե ինչ է տեղի ունենալու ըստ ձեզ։ Լեգիտիմի խնդիրը չէ, դասընթաց մանալնելու, ձեր ամենատարբեր մյուս ընդդիմներին ինքը լինելու է դեմոկրատական, բայց քանի որ շատ անոն չափը շատ մեծ տարբերությամբ է լինելու, ժողովրդի ինքնելա շվարած հիմնական մասը կարող է նաև ընդդիմների չգնալ։ Այո։ Իսկ դուք միտում եք տեսնում այդ ձևով, այդ ձեր ասած այսպես անպատրաստ ձևով կամ արագացված տեմպերով ընտրությունների գնալու մեջ։ Ինչ Իսկ ասած այո։ Եվ դա ինչի մասին է խոսքը։ Այս ընտրությունները շատ ձեռ են տալիս Սերժ Սարգսյանին։ Դուք պատկերացրեք, որ նախին ՀՀՇ-ը, ՀՀԿ-ը, չգիտեմ, ինչ արդեն ձևավորված անհատները
մտնելու խորհրդարանը, որը վտանգով լի է։ Այս իշխանությունը դեմոնտաժի չի ենթարկել, պատասխանատվության չի ենթարկել այն ցեղասպանների և հիմա նրանք ազատ գործելու են։ Չնորանանք իշխան են, որ մամիևի ֆինանսական ահռելի միջոցների դեր են ստանում։ Իսկ դա անհնար է ոչ ազգի ընտրությունների վրա։ Հայկան ունի ստաբիլ կուսակցական քանակը, դրա եթե մի մասն է մասնակցի, այդ դա որը վտանգով լի է, այսինքն դեմոնտաժ շարվեց, թե նախկին շինության վրա ինչ-որ մի կառույց ենք ստեղծելու, որը շատ վտանգավոր է։ Եվ դուք անխատեսում եք, որ դժգոհությունների ալիքի վրա նոր, այսպես ասած, կարճ կյանք է ունենալու նոր խորհրդարանը։ Այո։ Եվ դուք հավանաբար պատրաստվում եք այդ նոր իրավիճակներին։ Կարող ենք այդպես ենթադրել։ Այո։ Իսկ ես կողմնակից եմ, որպեսզի ժողովուրդը այսինքն ամեն անգամ ես գեղեցիկ խոսքեր եմ նրանցրել, խոստումներ եմ նրանցրել և խախտել եմ ժողովրդին։ Այս անգամ ժողովրդի մեծ մասը հրաժարվել է տհաճ կերակուրի փոքրիկ ասեմ 30 Այնպես որ ես վստահ եմ, որ շատ կարճ կյանք է ունենալու, այդ առի խորհրդարանն արդեն ծագումը դերակատարություն կունենա պետականաշինության հայակենտրոն պետականության մեջ։ Այնուամենայնիվ այդ ընտրությունները տեղի են ունենալու և չեք կարծում, որ այսօր, գիտեք, ինչ որ առումով կարելի է գոնե ինչ որ մարդկանց թեկուզ այդ կարճ խորհրդարանում աջակցել, որպեսզի անցնեն և որպեսզի նրանք առաջ տանեն թեկուզ այն գիծը, որի մասին դուք եք խոսում, հենց նույն Սփյուռքի մասնակցության հարցում, սահմանադրության փոփոխություն և այլ և այլն։ Եթե կան արդյոք այդ քաղաքական ուժերի մեջ մարդիկ, որոնց կուզենայիք այսպես կոչ անել, որպեսզի նրանց ընտրեին, լինի դա ձեր նախկին գործընկերները սասնածառերի, թե մեկ այլ քաղաքական ուժ։ Ճիշտ ասած, ես առայժմ տեղյակ չեմ ցանկը կուսակցությունների։ Այո։ Բայց լսա, որ ասենք, եթե մենք երկուսը լինում են արժանի, պարտադիր պայման կարծես մի քանի տասնյակը պետք է լինեն անպիտանի։ Դարձյալ դուրս է գալիս թարթ քյորի հետ։ Այս առումով ես ճիշտ ասած, դեպքեր տեղյակ չեմ ցանկից կուսակցական բաների, այո, անձնավորության տեխնատոմների։ Բայց խիստ կասկածել է, որ նրանց կարելի աջակցել։ Օրինակ սասնածառերի ցուցակի մի քանի անդամների անունները արդեն տրվել են։ Ինչ կասեք այդ մասին, պարոն Մանուկյան։ Մասնավորապես առաջին համարը լինելու է Վարուժան Ավետիսյանը, այնտեղ Ստեփան Գրիգորյանը եւ այլն։ Ես դարձել տեղից սկսել Թացի եւ Չորի պատմությունը։ Մենք Սասնածառերի նպատակը չեն եղել, կրկնում եմ, որ իրենք խորհրդարան մտնեին, մեր մեջ խորհրդարանի տեխնատուներ շատ քիչ կային, ասենք թող լավագույն դեպքում 7 կամ 8 մարդիկ լինեին, որոնք կրթված կամ վերջը ընդունակային խորհրդարանում իրենց զորակցությունը պետականաշինությանը բերելու, մնացածը պարզ, հասարակ, զինվորական կամ չգիտեմ, այլ կարգի մարդիկ էին։ Նպատակներս մեզ եղել է ողջ հայությանը մասնակից դարձնել և նրան ներուժը օգտագործել։ Այո։ Իսկ այս ընթացքում նրանց հետ հանդիպում ի վերջո ստացվեց, հանդիպեցիք, զրուցեցիք, թե այդպես էլ ոչ մի շփման եզր չկար, որ այդ տարաձայնությունները ձեր մեջ կային, ինչ որ առումով միգուցե ցյուրիմացություն էին, շատերն ասում են, որ սադրանքի արդյունք կարող էր լինել եւ այլն։ Բանտից դուրս գալուց հետո ոչ մեկի չի հանդիպել։ Բացառությամբ այն 4-5 տղաները, որոնք հիշում են իմ կարծիքը, մնացածից ոչ մեկի չեմ հանդիպել։ Ոչ մեկի չի զանգարել, փորձ անգամ չի արել մոտենալ։ Տղաներից մեկը ասել էր, որ կարծեմ սասնածառերը Սերժ Սարգսյանի պրոյեկտն էր, թե այդպիսի մի հայտարարություն էր արել։ Դուք իսում եք դա։ Այդ կարծիքը։ Դա չեմ հիշում այդ միտքը, դա ճիշտ չէ, մեր գործողությունը օրենսական հրամայական է, մանավանդ որ այդ կախված էր Արցախի հարցը, իսկ մենք այդ հարցը մեկ հարվածով մեկը միշտ օրակարգից հանեցինք, և այն ինչ որ մենք արեցինք,
Şarunakçı mı ne koç? Tevhi çünetsa. Aşter sasna tariri dera katavici mi kartes versiyatsa. E patahkan şey var. Mez bantik mez kisar kahvat vicakov. Te haman erman masin ne nasıl? Te vers mi yani aslında di vicakov kartes katmeliçiz bırma ne işol ne katani. Aynen. Պարմանուկյան, չեք կարծում, որ այդ իրավիճակը, որ հիմա կա, ձեր և սասնածառերի մյուս անդամների միջև այդ հակադրությունը կարող են օգտագործել շատ այլ ուժեր, և եթե արդեն չեն օգտագործում, դուք չեք տեսնում վտանգ այդպիսի, որ կարող են օգտագործել և ձեր դեմ, և նաև իրենց դեմ, և իշահ ինչ որ մեկ ուրիշի։ Ես զգում եմ ժողովրդի ներքին դժգոհությունը։ Այո։ Եվ ցավը։ Եվ չեմ տեսնում այն ուժը, այն կազմակերպված ուժը։ Նաև սասնատների կազմակերպչականի մեջ է, որ իմ դժգոհությունը կա։ Որը քարտահայտի ժողովրդի կամքը։ Եվ դրա համար է, որ վստահաբար ասում եմ, այս խորհրդարանը շատ կարճ կյանք է ունենալու։ Այո։ Կոնկրետ ժամկետ կարող ասել, բայց որ կարճ կյանք ունենալու, դա փաստ է։ Իսկ այլ քաղաքական ուժերից ձեզ որ ինչ որ հրավեր կամ առաջարկ համագործակցության եղել է պարոն Մանուկյան ճանաչելով իմ հաստատականությունը ոչ ոք չի արել իմաստ չեմ տեսել միակը մոտեցել է նախից շնորհավորել դուրս գալը կարծիք հարցրել բայց առաջարկ առայժմ ոչ եւ հավանական է չի էլ լինել Հասկանալի է։ Այսօր ես ձեզ տեսա մի ասուլիսում կամ քննարկում էր տեղի ունենում և խոսքը վերաբերվում էր ավանդական ընտանիքի պահպանության հարցերին։ Կասեք դա ինչ նախաձեռնություն է մի փոքր և ինչպես դուք նաև հայտնվեցիք նախաձեռնողների շարքերում։ Կարծես մի տեսակ կազմակերպված դավադրություն է դնում տարբեր ուղղություններով։ Այս ուրհասական պահին պատյասեք առանց այդել բանակը թաթախված գորուցիայի, չգիտեմ, նախքին բարդկերի և այլն, և մեկ էլ ես ջեր շկերթի բաննա իր հայտ տալիս Երևանում։ Այստեղ եթե նման կերպ մենք թույլ տանք ստրանք շկերթ անցկացնեն, դա մի վիրուս է, Հազիկ մի կեր պրծելներին կանգլուտ դիավորներից հիմա պատյացեք ես հոգեկան հիվանների դեմ եթե մենք չպայկարենք, ես ես վստահաբար պիտի ասեմ, որ սիրտը շատ արագ հիասթափվի, եթե մարդիկ նախ, որոնք դուրս են եկել բռնագաղթվածները, որ օրից սպասում են, թե երբ դե մի հուսալի բան կլինի, որ տուն վերադառնան։ Ես շատ նմանը գիտեք ինչ տես անի, մեր պապերը, որ տասնյակ տարիներ առաջ սենց սպասում են, թե երբ Էրգրի ճամփենքը բացի, կանք հերիր։ Եվ այդպես էլ երկրի ճանապարհը չբացվեց, այսինքն մենք պիտի բացենք։ Նույնն էլ ես իրավիճակն այդ մարդիկ սպասում են, թե երբ ինչ-որ հուսալի բան կլինի, որպեսզի հետ կան իրենց տները։ Բայց եթե սա մենք թույլ տանք մտնի Հայաստան, այսինքն մեր մարդու բնորանը, հերթական անգամ առատավորել ենք, սա առատավոր երևույթ է, հորի երևույթ է, հային ոչ հարիր, մենք հազարամյակներով մեր ավանդական ընտանիքի այսինքն են կառուցված գնահատական պահպանել են, որի համար դա նաև մեզ դպրոց է եղել։ Մենք ավիրելու ենք մեր դպրոցը, ունենում ենք մեր տունը, մեր ձեռքով։ Եվ ես պարտավոր էի քաննել իմ զորակցությունը ցույց տալ այդ հիանալի երիտասարդներին, որոնք շատ քիրթ, խելացի, համար երիտասարդներ են, արդեն նաև այդ սահմանների գործողությունը նպաստես նաև այդպիսի համառություն ձեռք բերելու և փորձ բերելու։ Այո, պարոն Մանուկյան, ես մի փոքր հետևեցի նաև երիտասարդների խոսքին, կարծես թե այնտեղ Կարմիր Թելի նման ասում էր, որ այն միտքը, որ փաստորեն Թավշյա հեղափոխությունից հետո կարծես թե պարարտող է ստեղծվել նման երևույթների, դա այդպես է, դուք այդպես եք կարծում։ Այո, մինչև այդ կային բաներ, նախանշանները, այսինքն նախին անգլուխ վիրավորները այդ բանը բերել էին սերմերը, չնորանակ, որ գեներային օրենքի բանը արդեն խորհրդարան էր մտել և այլն, այսինքն պարարտող կար, բայց Թավշյա հեղափոխությունից հետո արագ զարկ տրվեց ու ապշելու արագության։
Şart tesaron şart muta aslında kazanlar tasın çok tasın kıvarkan değil. Aynen ki neyin var zavurt açı zahri kısım var var. Kodoras pikili, mespan pikili. Bayz mitesa kalsın temelin meçe. İnç anı ister zavurt. İlk zavakin talisa, ilk finansı talisa. Zavurt yarısın tokosu tabelin çayrası için hakatüçen meç. O rahatsı hantirini. Mamuli mimarası generasyonda tarbeli uçumları verir. Çünkü de maalesef orayı var ki artık soğurakana davet alan talanı inç anayız ki yoğurt ası. Tüy trekinde aynı uca böyle kalbesi kanser. İnşkan el var bu istifatlini Nikola Mermin'e belirliyor bana. Neren harfi arat gopti, arat patuhi dağıtı tehesini hamlecek. Boş bu çiğe. Որտեւ հավատը չկա, չի հավատում արդեն ժողովուրդը, սա վտանգավոր է, եթե մենք մի փորձենք ժողովուրդը ընդհանրապես պահելը իմաստազու ամեն հավատը ընդհանրապես չի մնա։ Համատարած գործիչան փնձվել է։ Դուք հիսում եք այն կարծիքը, որ Հայաստանում ներողություն, խաղաղությունը իհարկե լավ բան է, բայց այդպիսի խաղաղության քարոզարշավ է գնում, այդպիսի կարծիքներ են հնչում, որ խաղաղասիրական քարոզարշավ է գնում։ Եվ շատերը նաև գնալով դեպի հերուն ավելի հերուն գնացող եզրակացություններ են անում, ասելով որ պատրաստում են հողերի հանձնման եւ այլն։ Այդպիսի իրավիճակ դուք տեսնում եք, զգում եք այդպիսի ասեմ հետեւյալ Հայաստանում կան կարևոր պետական բանը շատ աթուլացել ամեն տեսակի գործողված կամ ներմուծված գործակալներ կան Ես ինչ կասեմ, թե ինչ են ասել, դա մեզ համար մի երն է նշանակություն, ժողովուրդը 1 սանտիմ հող հիշել պատրաստ չէ։ Այդ ինչ որ խոսում են այդ կարակումի ոչխարները բան, դա բնական է, միշտ էլ եղել է։ Ես նորություն չեմ լինի ասած, եթե կրկնեմ մեր հանճարեղ ներդրելի խոսքը։ Ամեն ազգում իր տականքը, այս տականքը իր հավասարը չունի։ Հիմա նորություն չէ, բայց դրանք ասեմ, ժողովուրդը ընդհանրապես չեն բանալու դա հիմա մանավանդ Արցախի մասը Արցախի ժողովրդի 1% անգամ 1 մարդ չէ որ կհամաձայնի 1 սանտիմ զիջման մասը բայց այդ կամքի ներդրումի դեմաս պետք է պատասխանատվություն գրի իշխանությունը այսա որ իշխանությունը չի համապատասխանում ժողովրդի կամքի իշխանությունը ոդացում համաճիկ կեցվածքում Պարոն Մանուկյան, կուզեի խոսենք նաև ձեր ընկերոջ մարտական ընկերոջ եւ նաև Սինակից եւ գաղափարական ընկերոջ միայնակայելի մասին ողբերգական մահը իմացանք սկացինք ազգովի։ Ինչ կասեք այդ մասին։ Գիտեք, տարբերպես վարկածներ են շրջանառվում, նրանց ծեցել էին եւ այլ եւ այլն։ Ինչ կարող եք ասել։ Գիտեք, արայիկի որուստը ձեր հայ ժողովրդի համար շատ ծանր է եղել։ Հիմա վար ահավոր կորուստը։ Հիմա ես ստիպված եմ միայն գործել շատ հարցերում, բայց որ պատճառաբանենք, թե տեսից բան դա այդպես չէ։ Արայիկը երբեք սրտից չէր բողոքել, մենք բոլորս էլ անգիր գիտենք մեկս մյուսի առողջական թերությունների մասին, միշտ մեր բեկորների քանակը գիտենք մեկս մյուսին։ Արայիկը գլխից խնդիր ուներ, ոտքերից, երիկամներից, նույն խնդիրները ես էլ ունեմ, բայց սրտից ոչ ես եմ երբևի չէ խնդիրը, ես ինչ-որ առումը մի քիչ ունեմ, արյանճաշումս բարձրանում է, մինչև հարուստություն։ Արայիկը նույնիսկ դա էլ չուներ։ Դժվարանում եմ ասել, որովհետև ես նրան չհասցրեցի տեսնել։ Ուղղակի վերջին խոսքը կնոջ Անուշին ասել էր, որ մեկ օր առաջ, ամսի 10-ին ախպորս իմ ուսերի վրա ես եմ դուրս հանել։ Բայց ես դժվարանում եմ ասել, թե այսինքն դու կարծում ես, որ այդ սրտի կաթվածը դա արհեստական կարող է լինել։ Արդյոք ճան դժվարանում եմ ասել։ Ամենայնդեպս
Եթե նույնիսկ բնական է դա, կասկածելի տեղեր արդողում, բայց ես երբեք չեմ ասի, որ դա ինչ-որ Իսկ այդ փորձագիտական եզրակացություններ եւ այլ եւ այլն դուք տեղյակ եք թե ինչ պատասխանների վերջը եկան եւ ինչ հետեւություններ է պետք անել եւ վերջը ինչն էր պատճառը բայց իր ընտանիքի հետ կապի մեջ եք այո մշտական կապի մեջ ենք կինը կնոջս հետ շատ մտերիմ ընկեր լիներ ոչ միայն այն առումը որ երկուսն էլ արցախցի են այն նաև այն առումով, որ շատ խելացի ու հայրեն ասել գինը։ Չմոռանաք, որ նաև Արուի կնոջ հայրը նաև իմ մարզական ընկերն է, որը զոհվել է։ Այսինքն, այսօր այդ դրոշակը շատ հավանական է, որ կինն էլ կվերցնի, Արուի չի զիջում, պատկերացրեք նույնիսկ ինչ որտեղ են գերազանցում է։ Իր հայրենապաշտությամբ, իր առաքինությամբ, իր նվիրվածությամբ։ Պարոն Մանուկյան, գիտեք, Սասնածռերի այդ ապստամբությունը, երբ որ եղավ, ազգը համախմբվեց, այսպես ասենք, Սփյուռքում եւս, եւ այսօր կարծես թե այսպես բզիկ-բզիկ եղավ, կիսվեց հակադրություններ եւ դարձյալ իմ կարծիքով դրսի շատ ուժեր կարող են դրանից օգտվել, եւ ես ինքս անձամբ ստանում եմ շատ նամակներ, զանգեր, ասում են կազմակերպեք մեր լեզվով ասած ժողովրդական բարիշեն եւ այլ եւ այլն, զրույցներ, հարցազրույցներ։ Ի վերջո դուք ինչ ունեք այդ մարդկանց ասելու։ Ինչու այդպես եղավ, արդյոք դա ինչ որ սցենար էր, ինչու դուք հայտնվեցիք այսպես ասած բարիկատների տարբեր կողմերում հիմա։ Մենք բարիկատների տարբեր կողմերում չենք, Սասնածռերը ես վստահ եմ, որ շատ շուտով նորից միասնական է լինելու, ուղղակի մի քիչ համբերել է պետք, այն ուղղությունը, որոնք իրենք են ընտրել, համոզվել են, որ ճիշտ չէ։ Ես իմ սեփական ժողովրդի չեմ կտրվելու, ես զգում եմ, որ իմ գործողությունը այս առումով շատ ճիշտ է, ես երդվել եմ իմ հայրենիքի և իմ ժողովրդին ծառայել և ոչ թե անհատներին։ Այստեղ եմ տարբերվում, ես երբեք չեմ ձգտել իշխանության, չեմ ձգտել խորհրդարան մտնել, չեմ էլ ձգտելու, այ երբ զգամ, որ պետք է ժողովրդին դասնել, որ դու խորհրդարանը անելիք ունես, ես էլ զգամ, որ անելիք ունեմ, ուրեմն կգնամ, բայց այսօր ժողովուրդը, այսինքն եթե պատկերացնենք, այդ տղաները կանգնացին են կողքի ու հրապարակապ այս քայլերը կատարեին, ինչ են լինելու մեր ժողովրդի միջակայք, այս խնդիրները հերթով լուծելով գնալու են, բայց այսօր մենակ եմ համոզվում, որ տղաների մեծ մասը շուտով հետ են գալու, նրանք բոլորն էլ իմ ընկերներն են, ինչ խնդիրներ որ կան ես հրապարակապ արդեն ասել եմ, էլ եմ ասելու, դա բացարձակ ճշմարտությունն է, Սասնածռերն իրավունք չունեն, Սասնածռ կոչված անհատը իրավունք չունի, ժողովրդի առաջ հանդես չգա, շիպ-շիտակ, պարզ և նվիրական։ Շատ շնորհակալություն եւ վերջում ես գիտեմ, որ ձեր որդի Արամը ձեր կողքին է, եթե կարելի է Արամին մեկ հարց ուղղեմ եւ մեր հաղորդում այսքանով ավարտեմ, գիտեմ, որ դուք էլ եք շտապում, պետք է դատարան գնաք։ Ողջ, այո, կուզեի ուղղակի իմանալ, թե ինչով է Արամը զբաղվում, այստեղ իմիջալոց շատ երիտասարդներ սիրարվել էին Արամին, երիտասարդ աղջիկներ։ Ինչն ասաց, որ ամուսաններ շատ կան գտնել, Ողջույն Արամ, որոշել ես ինչով ես զբաղվելու Արամ։ Դեռ համասան եմ շարունակում։ Հրաշալի, հրաշալի։ Ինչ ունեք ասելու ձեր այսպես ասենք, այն օրերին, երբ որ դուք բանտում եք, երիտասարդ սերունդը տարված էր ձեզանով, ինչ խոսք ունեք ասելու այդ մարդկանց։ Շատ լավ, Արամը հուզվեց։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն պարոն Մանուկյան, շնորհակալություն ձեզ, առողջություն եմ մարդում առաջնորդին, հաջողություններ, և ինչ ասեմ, մեր ազգին հաջողություն, կհանդիպենք։
Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, ձեզ նույնպես մեզ հետևելու համար, մենք անպայման կհանդիպենք առայժմ։